Բարի երեկոյան, բարեկամներս։ Այսօր արդեն օրը փոխվում է ամսի 27 եւ մենք գնում ենք Փարպի գյուղ ենք գնում, բարեկամներ։ Աշտարակի գյուղերից է Փարպի գյուղը։ Այնտեղ շատ հարազատ մարդիկ կան, բոլորին բարևներ, հարգանքներս Փարպի գյուղի բնակիչներ, մենք գալիս ենք ձեր չքնաղ գյուղը, որը շատ գեղեցիկ է, ավաղ երեկոյան, մենք այդ գեղեցկությունը չենք կարող ֆիքսել, հետևաբար համեստորեն ուղղակի կարող եմ պատմել, թե ինչ լավ բնաշխարհով է հագեցած։ Այնտեղ, այստեղ սարեր են, իսկ ձորում լիքը գեղեցիկ կանաչ ծառեր եւ նրանց կողքին հանգստյան գոտիներ։ Փարպին, Ղազարավանը եւ Բազմաղբյուրը շատ գեղեցիկ հանգստյան գոտիներ են ձեզ համար պատրաստել, այնպես որ ամառն էլ արդեն գալիս է, եկեք ու հանգստացեք ձեր հանգստյան օրերին, եթե չգիտեիք իհարկե, որ այստեղ այսքան գեղեցիկ տեղեր կան։ Ուղղակի այսօր որ մութ է, չեմ կարող նկարել ու ցույց տալ, բայց անպայման մի օր այդ բանը կանենք, ես ու Վարդանը, երբ որ գանք ցերեկվա ժամերին։ Իսկ հիմա երեկոյան գեղեցիկ հարթ ասֆալտի վրայով սահելով, սահեցնելով մեքենան գնում ենք Փարպի, որտեղ մեզ կդիմավորի մեր անուշ աղբերը։ Մենք գնում ենք Փարպի անակնկալ անելու շատ սիրված Սուրբ Մայրիկի ծննդյան օր։ Տիկին Անահիտի ծննդյան օրն է այսօր եւ նրա որդին Նարեկը, գտնվելով Ռուսաստանում, որոշել է նրան մի գեղեցիկ անակնկալ պատրաստելու, մատուցել մեր միջոցով, մեր շնորհիվ, եւ պետք է շեշտեմ, որ Անահիտ Խաչատրյանը իմ բարեկամուհին է, նա նայում է մեր տեսանյութերը, հետեւաբար ես նրան ողջունում եմ մի հատ սենց, որ տեսանյութը տեսնելուց իմանա, որ ողջունում եմ, հարգանքներս միշտ եւ հարատև, ինչքան կնայեք տեսանյութերը, մեր իմացեք, որ ես ձեզ առանձին ողջունում եմ։ Հիմա, ընկերներ, արդեն հասնում ենք Փարպի գյուղ, հեսա մի քիչ գնանք կհասնենք էլի։ Իսկ ավելի կոնկրետ տեսնելու համար Վարդանը նավիգատորով կարող է ձեզ ցույց տալ, թե ոնց են գնում Փարպի։ Երկու հատ крутой поворот налево направо и мы будем Փարպի։ Տեսեք, այստեղ մի անգամից ձախ ենք շրջվում, իջնում ենք, հետո մեզ դիմավորում է շրջապտույտը։ Ոզնի էին տապալել ասֆալտին, Վարդան, տեսար, դաժան տեսարանի ականատես եղա հենց նոր, սիրտս ճմռվեց։ Սուրբ Խաչը բոլորիս պահապան, Աստծո օրհնությամբ լինենք բոլորս։ Ես գիտեմ, որ մեր տեսանյութերը նայում են ընտանիքներով, բոլորիդ ընտանիքներին օրհնություն աստվածային, ամուր լինեք, հզոր, սուրբ եւ գնաք առաջ ձեր նպատակներին հասնեք։ Աղբերս, հազար բարին նորից, ես մտա Փարպի։ Հա, աղբերս, որ մասն ես։ Ես սկիզբն եմ, մենք պավարոտները ֆռացի, իջել եմ, սես գալիս եմ ասֆալտով իմ համար խելոք-խելոք։ Հեսա մի հատ էլ կռացվես, գրած է Փարպի։ Հա, հələ տենամ։ Կա, մի հատ ավտոմոբիլ կա։ Ես այնտեղ կսպասեմ, ես Pajero Io-ը, աղբերս։ Հա, անուշ աղբեր։ Նվեր էր, չէ, հա, նվեր, նվեր ջան, հա, աղբերս, դե հեսա գալիս եմ ցավոք տանը։ Կտենանք իրար հեսա որ որա։ Աղբերս, հեսա հասնում եմ քո հրաշալի Pajero Io մակնիշի մեքենային, նվեր աղբեր։ Ճիշտ է, դու անջատեցիր, ես քեզ ուզում էի ասեի գովայի ավտոյին, բայց ոչինչ, վիդեոն նայելուց կտենաս, որ գովաբանում եմ, թե ինչքան լավ ավտո է Pajero Io-ն։ Դա երկու դռնանի ամենագնաց է, որ կարելի ասել նրա համար չհաղթահարվող բարձունքներ չկան, եթե խելացի վարորդ է նրա ղեկին, շատ լավ տեխնիկա են մոգոնել ճապոնացիները, եւ այդ մեքենան ժամանակին ուղղակի շատերի երազանքն է եղել, բայց շատերը չեն քշել։ Բայց մեր նվեր աղբերը հիմա քշում է։ Մեր Նարեկի եղբայրն է նվերը, հենց լավ է որ չէ, էսի 4 դռնանի Իոն է։ Տես, հիմա պետք է իրար հետ գնանք։ Հա, մեր կանենք գյալաջի անենք։ Անուշ աղբեր, մոտի կա տունը։ Աղբերս էդ ի՞նչ քար է, էդի հանգստյան քար է, հա։ Հա։ Այսինքն որ մարդամահանում բերում են դեն դագա։ Գերեզմաններ մոտ ենք հիմա։ Դե, Աստված ողորմի բոլորիս անցավորներին, իսկ մենք այսպես հենա կոֆե ապարատ կա։ Փարպիի կենտրոնում, ընկերներ, կոֆեի ապարատ, որը մեզ կօգնի գիշերը չքնել։ Այո, մենք դեռ պետք է գնանք, հասնենք Եղեգնաձոր, հետևաբար, ընկերներս, իջնենք մի հատ կոֆե խմենք։ Ես չգիտեմ, սա ում ծառն է, բայց որոշեցի գողություն կատարել, բայց քանի որ այստեղ օձերը շատ են, պետք է զգուշ ծառերին մոտենաս, որովհետև հնարավոր է։ Բան չես արի, ասած ոչ մի միտք չկա։ Ախպեր, էսի բանը մայիսյանը չի, որտեվ հունիսյանն ա սա։ Եվ մայիսյանն էլ աստեղից արի։ Հա։ Էս է գետակն ա հոսում։ Վարդան, թոգոլա նման բաներ են։ Երկու հատ խաղի։ Լավ է, քաղցր է։ Լավն է։ Հələ տենամ կարը ճարել ես ախր ասած որ քաղցր է։ Այ էլի քալ։ Հəl փորձի, հəլ փորձի։ Դե ինչ է փորձը։ Մտթե փորձի տես քաղցր է։ Փաստորեն մենք գնում ենք, ես հենց նոր ճշտեցի, Նվերը ախպերը պատմեց, Նվերը իր ընտանիքի հետ միասին, եղբոր, հայրիկի, մայրիկի, քույրիկի, երեխաներով եղել են Արցախում։ Տեղահանումից հետո եկել են Փարպի, տուն են գնել, շարունակում են ապրել, տեխնիկաների կեսից շատ այ տենց էլ մնացել է Ղարաբաղ։ Ինչ որ կարած է բերել է, հիմա շարունակում են ապրել, իսկ այսօրվա մեր հոբելյարը Անահիտ Խաչատրյանը, ընկեր Խաչատրյանը ուսուցչուհի է, Նվերն էլ է ուսուցիչ։ Բայց դու ինչ ուսուցիչ ես էլ։ Ֆիզկուլտուրա, ռազմագիտություն, հա, շախմատել։ Շատ խելացի ընտանիք ենք մենք գնում, մեզ համար պատիվ է այնտեղ գտնվելը, այնպես որ ես ավելի շատ ուրախացա, որ գնում ենք այն մարդկանց օջախ, ովքեր ամբողջ կյանքի ընթացքում բարդություններ են հաղթահարել, այսօրն էլ այս պահերն էլ բացառություն չի։ Արա, էսի իոն արած էս ծուխը։ Հուսամ այո, հա, վախեցա հիմա, մտածի իմ ավտոն է։ Բարեկամներս, մենք գնում ենք ընկեր Խաչատրյանին, փաստորեն ես պետք է ասեմ ընկեր Խաչատրյան, որովհետև նա ուսուցչուհի է եղել, պատկերացնում ես Վարդան, երբ որ Արցախում են եղել, ուսուցչուհի է եղել։ Հիմա երևի հələ գործ չի գտել կամ էլ չի ուզում ուսուցչուհի լինի, բայց նրա ունեցած ավանդը շատ մեծ է, հետևաբար նրա աշակերտները հիմա կտեսնեն, կարոտները կառնեն, ով կտեսնի, կհիշի ընկեր Խաչատրյանին, կգրեք մի հատ լավ մեկնաբանություն կգրեք ընկեր Խաչատրյանին, որ իրան լավ զգա։ Հասանք, հա։ Յուղ է վառում Նվերիս իոն, պետք է հապճեպ այդ հարցը լուծվի, որովհետև այնքան յուղ կվառի, որ Նվերը ինչ աշխատի, Նվեր կանի իր ավտոյին։ Այնպես որ Նվեր ջան, հենց կտեսնես տեսանյութը այդ մասին, ես քեզ հորդորում եմ։ Էլի արդեն, սա պատրաստ է, չէ՞։ Հիմա իջնենք ու գնանք շնորհավորանքները տեղալու։ Արա լավ էլ ասֆալտը, հա, Փարպի մեջ տենում ես։ Վարդան, հա լավ, գտա կրակս, գմփիկը վերց։ Նարեկի կողմից է։ Հա։ Կա ասեմ երեխան, հա լավ կասեմ Նարեկի գլխավորության բոլոր երեխաների կողմից։ Երեխաները այսօր ուզում են իրենց մայրիկին շատ-շատ ուրախացնել, որովհետև նա արժանի է, նա բազում, Իմպրովիզ անենք։ հա, ասա։ Այդ հանգ դեպի դուռը դու տենց կարաս մի բառ ասես, խոսաս, որ մաման ներսից լսի քո ձենը, բայց ես մտնեմ ներս։ Ոսկի Հա։ տորթը ձեռս մի պահ, ինքը մի հատ մի պահ կմտածի, էլ ասեմ, բայց ձենդ լսավ։ Ճիշտ է, давай, վերցի, համաձայն եմ, հա։ Հետո նոր Հա, հետևից դու Վարդանի հետ կմտնես, հա։ Չանցած էլի արդեն։ Հա, մերոնք են։ Դու Բարև ձեզ։ կմտնես։ Մեսի։ Դե, բա, զգուշ էլ տորթը շքցես, հա, ախպեր։ В общем, շխուր անեմ գա։ Հետո գես կտամ Հա։ նորից քեզ։ Հա։ Հա, ես Մենք որոշեցինք իմպրովիզացիա անել, հա։ Ես էլ չեմ։ Ոնց ախպեր, բա չնկարենք այդ պահերը։ Հասնենք դրան դեմը, դու մի քայլ հետ կգաս։ Ասել եմ, ընկեր Խաչատրյան գոռամ, չէ՞։ Այն կողմն է դե։ Դե։ Ախպեր, չեմ գնում։ Դու մտի ստե։ Դու մտի, որ ես շխուրը դնեմ։ Ախպեր, դու էլ ես դեմը։ Վարդան, դե կնկարես, էլի։ Շատ լավ բան մտածիր։ Դե շուտ բան չէր մտածել։ Ժամն է, չէ՞։ Ասեմ բարև ձեզ, բարև ձեզ, հա, որ ինքը կգա առաջ, բայց Լսի արդեն։ ախպեր։ Հա։ Բայց հենց այնա մենք չենք ուզում մտնենք, ուզում ենք շախուր անենք, ինքը հելի, դե նա տղան է կայնած դեմը։ Հա? Տենց անեմ։ Ով կա տանը, ուր է մեր հոբելյարը։ Չի գալի։ Մաման։ Որ սպասենք կգա, է, գիտես։ Որ սպասենք կգա։ Երգը դրվա։ Այդ երգ եք դրել, բարև ձեզ, բարև հարգանքներս ձեզ, ոտներս խերով ձեր օջախ։ Շնորհավոր ձեր ծննդյան օրը, տիկին Անահիտ։ Ծափերը մի հատ բարձր տանք, հա։ Եկել ենք ձեզ ուրախացնենք, սեր ու հարգանք ենք բերել հեռուներից, լավ տեղերից, որ առողջ լինեք, լավ լինեք, միշտ այսպես փայլուն աչքեր ունենաք ու ձեր ընտանիքի գլխից անպակաս լինեք։ Դե դուք արդեն այնպես երգ եք դրել, ամեն ինչ ասում է։ Ես անակնկալ ձեր երեխաների կողմից է, Նարեկի գլխավորությամբ, շատ-շատ ձեզ սիրում եմ։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ, ինձ համար հոսող արցունքներ։ Ընկեր Խաչատրյան, ձեր աշակերտներն էլ կտենան, կհիշեն ձեզ։ Դե լավ լինեք, միշտ առողջ։ Ձեզանից շնորհակալ ենք հավերժ, որովհետև մեր սուրբ ուսուցիչներից եք դուք։ Միշտ իմացեք այդ մասին։ Ծափեր ենք տալիս, հա։ Կայն քաղցրությունը տանք տղայի, նոր շնորհավորի, դու տես չես շնորհավորում, դու էս վերցրեք ձեր, հիմնականում ձեր Նարեկ որդու կողմից, ձեզ շատ-շատ սիրում է, կարոտել է, իսկ հիմա նվերը, նվեր կտա ծաղիկները ու կգրկի, դե տորթը մի տեղ դրեք։ Որ ծնկի ես գայի, խնդրեի մամ ինձ ների։ Նվերը նվիրեց ծաղիկները, որովհետև Նարեկը տենց էր ուզում, բայց պետք է հաշվի առնենք, որ ձեր կեսն էլ կյանքի այստեղ կանգնած է։ Մի հատ գնա գրկի էլի, հարգանքներս մեծ աղբեր։ Հələ գնա, գնա, մի հատ գրկի էլ այդ սերը թող տենան, է։ Օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտ։ Ալի գոնե այսենց առողջ լինեք, ձեր երեխաները ձեզանից հենց երկուսից էլ հավերժ շնորհակալ եմ, որ այսքան սիրուն ընտանիք եք կառուցել ու ձեզ լիքը համբերություն, ուժ, որ շարունակեք այսքան բան կորցնելուց հետո նորից ստեղծեք։ Ոտներս էլ խերով ձեր օջախ։ Ախպեր։ Բա, բոլորը գրկեցին։ Հարսիկն էր, հա? Հարսիկն է։ Դուստրը, թոռնուհիները, թոռնիկը։ Քանի՞ չէ, պապի տանն է։ Հա? Դե ասա, անունդ ասա։ Անունդ էլ ասա։ Չասաց։ Նստեք, դե նստեք։ Ախպեր, ախ ավտոն նենց եմ կայնացել եմ նստեմ, գան սիգնալ պիպ-պիպ տան ինձ, ախպեր։ Մի հատ կոֆե մոֆե, կոֆե մոֆե։ Հենա իմ հաղորդումը այս ժամերին եկավ ձեր տուն։ Դե նստեք։ Անսպասելի անակնկալ էր, ապրես։ Հենա նվերի հետ ագին խոսացինք, եղելությունն իմացանք, ինչ այլ է, ոնց այլ է։ Ինչ եք անում։ Նվեր կա։ Արա կան, առեսի, լելիս վերջ։ Էլ գնա վազելով, այնտից վազելով արի։ Այտենց, էյանից, լավ է, այդից վազելով արի։ Օրը եկավ, եկավ, եկավ։ Մտալ մենա, պուճուր, պուճուր։ Սա, էշ էլի կընտրեմ դրան։ Ախպերս, արա դու իմ օրին ես դեռիվ, ես էլ եմ։ Անդամներով, իրա լավետներով։ Բայց պրինցիպը մորտիկ եք ելել։ Նարեկը սա է, Տենալու ենք ու շատ սիրուն կասես, հանկարծ չխառնես։ Դե գնաց։ Բերան մաքուր է, դե սիրուն կասես, չխառնես։ Բոլորը փոքրիկերը ուրախացան, խաղացին, երգեցին։ Ապրես։ Դե մի հատ էլ սրտի կանեիր վերջում։ Սենց։ Հիմա դու ես։ Արա դու ես։ Մի հատ էլ քուրիկը ասում իրապես, սպասի, չենք չհասնելու։ Հեռանում են մեր դպրոցից մեր սիրելի ավագները, հրաժեշտի խոսքն են հնչում և հնչում են զանգակները։ Դե տուր քո Մուրադիկը տա ապրի։ Դե ասա ապրես։ Մեր ախպերը։ Դենանք ինչ է, ես չեմ իմանում իր անունը, հələ ասա բա քո անունը ինչ է։ Իմ անունը Վարդան է։ Ասում է Վարդան է, ասա, բա դու որտից ես։ Ես Եղեգնաձորից եմ։ Ասա, ես էլ Փարպից։ Դու Փարպից ես, ախ։ Հիմա ախպեր։ Էս ինչ ծաղիկ է։ Ասա տենամ, էդ ինչ ծաղիկ է։ Հələ պատմի։ Հələ պատմի իրանք ոնց եկան մեր տուն, ոնց էինք սպասում, հələ էդի պատմի։ Է որ գալիս էր ինձ ասում էր, որ մարդ ա գալու, ոնց եկան իրանք մեր տուն, հələ պատմի։ Հա, ոնց եկան, դուռը բացվա։ Պատմի։ Սա աղաչկան Կարում ես։ Ուժեղ տղա է։ Մոռացար ոնց են եկել։ Եկան, ծաղիկները տվեցին։ Այս էս բռնի խոսա։ Դե պատմի։ Դե պատմի։ Անունն ինչ է։ Քո անունն ինչ է։ Որտեղից ես։ Որտեղից ես։ Դե մոտիկ պահի նոր ասա։ Որտեղից։ Հապի։ Ապրես, ապրես։ Քանի տարեկան ես։ 3։ Դու դպրոց ես գնում, թե մանկապարտեզ։ Դառնում 4։ Ուժեղ։ Դու դպրոց ես գնում, թե մանկապարտեզ։ Մանկապարտեզ։ Հա։ Հա։ Դու Փարպից ես։ Չէ։ Հաչրակից։ Օ, вообще ուժեղ։ Բա որ մեծանաս ինչ ես դառնում։ Ասա ջինուր։ Չէ, պես է։ Բա ասա ջինուր։ Չէ, դու ասա, դու կողքից մի լսի։ Բիրիչա։ Արա ուժ բան ես, թազա։ Բանը ասում բիրիչա։ Տեխնոլոգիա։ Դե հանեք վրցն, արա ես ինչ ենք արա։ Երեխեք հիմա Հա, ճիշտ է, երեխեք չեն կարող այլևս սխմեն։ Ծաղիկներիս իրարով է, հարսիկն է թե մայրիկը։ Որը հələ գարտենզիան նայ, հələ արի, արի։ Անունը ինչ է։ Գարտենզիա։ Գարտենզիա։ Այսի գարտենզիան է։ Հա, ես էս ծաղիկից գիտես որտեղ եմ։ Ծաղիկը լուրջ ծաղիկ է, այսի աճացնելու համար շատ ուժեղ լավ ձեռքեր են պետք, սուրբ ձեռքեր։ Հաջողություն ձեզ, լավ մնացեք։ Ախպեր, էս ինչ է ռեկլամա։ Էս այնքան որ Հա։ ժեշտի տեղ ենք ստանում։ Հա։ Հա վրաս դե հելան։ Հաջողություն։ Ախպեր ջան, ապրես, գոհ։ Էլի։ Մենք գոհ ենք, ախպեր։ Բարեկամներ, ահա Իմ համարս գրի էլ, որ այս կողմերը գաս ցանկացած հարցով Ստեփան ջան, զանգի, պատրաստ եմ։ Ոնց որ համարը չգրեմ էլ գամ մտնեմ, ինչ է գյուղի անունը։ Փարպի գամ, ախպերս։ Կասեմ իմ նվեր ախպորը, ասեք որ ես տեմ։ Դե լա բրատ։ Բարեկամներ, ահա եւս էլի իմ բարեկամներից մի գեղեցիկ ընտանիքի հետ ծանոթացանք, ովքեր ունեցել են դժվար ճանապարհ ու դեռ այդ ճանապարհը շարունակվում է։ Մենք ունենք նման 120 000 հոգի, ովքեր լքել են իրենց ստեղծածը, տարիների տանջանքն ու քրտինքը, եկել են այսօր շարունակում են իրենց կյանքը այստեղ, ամեն մեկը միտեղ զրկված հարևաններից, գյուղացիներից, իրենց ամբողջ կյանքի ստեղծած ունեցվածքից եկել են ու շարունակում են ապրել։ Համբերություն բոլորիդ, իմ բարեկամներ, իսկ մենք գնանք հասնենք Եղեգնաձոր։